Վարչապետ Փաշինյանի կառավարման 4-րդ տարում ազգային ժողովի փակված դարպասներն էլ ավելի են ամրանում, պարիսպներն ավելի բարձրանում և դրանց վրա երկաթյա ճաղավանդակներ ավելանում, այդպես ավելի անվտանգ կլինի, պարզաբանում է ազգային ժողովի նախագահի խոսնակ Ծովինար Խաչատրյանը։ Դժվար անցանելի է դարձնելու ցանկացած մտք։ Հայաստանի քաղաքացիների առաջ փակ դռներ չեն կարող լինել։ Խորհրդարանի նախագահականի դարպասները Փաշինյանը բացեց վարչապետ ընտրվելուց հետո կարճ ժամանակով։ Թե նախագահականի, թե խորհրդարանի այգիները փակվեցին շարքային քաղաքացիների համար դեռ 44-օրյա պատերազմից առաջ։ Ազգային ժողովի դարպասները զոդվել են։ Մենք նախորդ հանրահավաքի ժամանակ դեպք ունեցանք, երբ ցնցում էին ազգային ժողովի դարպասները, որից հետո անմիջապես դրան հաջորդեցին ամրացման աշխատանքներ։ Հիմա էլ Բաղրամյան ու Դեմիրճյան փողոցների կողմից քարե պարիսպների վրա երկաթյա ճաղավանդակներ են տեղադրվելու, աշխատանքներն արդեն սկսվել են։ Չեմ ուզում վտանգը գերագնահատել կամ փոքրացնել, ամեն դեպքում ակնհայտ է, նաև անզեն աչքով տեսանելի է, որ այդ հատվածները լրացուցիչ պաշտպանության կարիք ունեն։ Ազգային ժողովը բոլոր կողմերից շրջապատված է թե քարե բարձր պարիսպներով, թե երկաթյա ճաղավանդակներով, ինչ է պատահել, որ իշխանությունը որոշել է բազմապատկել պարիսպների ամրությունը, ինչ վտանգ է սպառնում պատգամավորներին։ Ալեն Սիմոնյանի խոսնակն ասում է, անվտանգության միջոցառումները միայն մարդկանց մուտքը կանխելու նպատակով չեն։ Անվտանգության միջոցառումը առհասարակ բոլորի համար է, այդ թվում նաև թափառող կենդանիների։ Կենդանիներ մտնելու դեպքեր եղել են, գրանց վրան այստեղ։ Անվտանգության աշխատանքները մինչև դեկտեմբերի սկիզբ պետք է ավարտվեն, ասում է Ծովինար Խաչատրյանը։ Իսկ ինչու մինչև դեկտեմբերի առաջին տասնօրյակ։ Սա կապ ունի բարձրաստիճան պաշտոնյաների այն հայտարարությունների հետ, որ ցանկանում են մինչև տարեվերջ խաղաղության պայմանագիր ստորագրել Ադրբեջանի հետ։ Որևէ կապ ես չեմ տեսնում այդ փաստաթղթի ստորագրման և բանի ճաղավանդակների հետ, աշխատանքների հետ կապված որևէ կապ չեմ տեսնում։ Իսկ ումից, ինչից են պաշտպանում խորհրդարանը, ինչ սպառնալիքներ կան, իշխանական պատգամավոր Հակոբյանն ուղիղ է պատասխանում, ընդդիմությունից են զգուշանում։ Երբ որ Բաղրամյան պողոտան փակ էր, շատ էին հնչեցնում այդպիսի գոչեր, որ չգիտեմ, սրանց պետքա գնդակահարել, սրանց պետքա տարբեր գնահատականներ են հնչել, տարբեր բռնության գոչեր են հնչել։ Ընդդիմությունից ովքեր են իշխանությանը սպառնացել, վտանգավոր կոչեր արել։ Հրաչյա Հակոբյանը կոնկրետ անուններ չի նշում, նորմալ է համարում փակվող ու ավելի ամրացվող դռները։ 4 տարի առաջ բոլորովին այլ վիճակ էր, ասում է։ Չունենք այնպիսի ընդդիմություն, որ ասեն, հեսա գնալու ենք, այս պատգամավորի տնից, պատուանից դուրս ենք շպրտելու։ Երբ տեսնում ես, որ իշխանությունը ստեղծում է այդպիսի պատնեշներ, ուրեմն ինքը վախ ունի, որ հասարակությունը դարձյալ հուսալքվել է և կարող է դիմել այնպիսի քայլերի, որ իրենք այլևս իշխանություն չունենան։ Իրավապաշտպան Զարուհի Հովանիսյանի կարծիքով այս վեր բարձրացող ու ավելի ամրացող պարիսպները խորհրդանշում են Փաշինյանի իշխանության և հասարակության միջև անջրպետի խորացման մասին։ Վերջին 4 տարիները ցույց տվեցին, որ ընդամենը անձերն են փոխվել, համակարգը նույնն է։ Տեսնում ես, որ իշխանությունը այն խումբն է, որը օգտվում է արտոնություններից և այդ արտոնությունները չխլելու համար անջրպետվում հասարակությունից։ Ազգային ժողովի պարիսպների ամրացմանը այս պահին հատկացրել են 8.5 միլիոն դրամ։